Ես Շունիկ շատ հաճախ եմ այցելում եւ իմ ներկայի բացակա դնողը Մեղրի քաղաքապետը չէ։ Շունիկում ես լինում եմ մշտապես, գուցե ամեն շաբաթ գրեթե Շունիկում եմ լինում։ Իսկ չգիտեմ այդ որ լրատվամիջոցներ ասես գիշերով է գալիս կամ չգիտեմ ժամը քանիսին է գալիս, այո, լինում է որ աշխատանքից հետո եմ գնում, գիշերով եմ հասնում կամ առավոտ շուտ եմ գնում կամ ժամը ինչ կապ ունի երբ եմ գնում։ Ես Շունիկում մշտապես լինում եմ եւ լինելու եմ եւ առաջիկա օրերին նորից գնալու եմ բաներից հետո, նիստերը ավարտելուց հետո։ Այդքանը կարող եմ ասել առայժմ։ Անվտանգ է, թե շարունակում եք։ Շունիկի անվտանգության հետ կապված դուք կարող եք ավելի գիտական մոտեցում ցուցաբերել, ոչ թե միջանցքներում եւ այստեղ այնտեղ մարդիկ գտնել, որոնք խիստ չհագրգռված են քաղաքական անցուդարձից եւ հարցեր տալ, այլ դուք կարող եք լինել Շունիկում եւ մոնիտորինգ անել, ուսումնասիրել եւ վերլուծել, թե Շունիկը անվտանգ է, թե վտանգավոր է այս պահի դրությամբ։ Շունիկում խնդիրները բազմաթիվ են, Շունիկը դարել է անմիջական սահման, այդ սահմանի հետ կապված մեծ աշխատանք կա անելու, սահմանների վերահսկողությունը եւ ընդհանրապես սահմանամերձ գոտիների այդ պաշտպանվածությունը ապահովելու համար, իհարկե այդ աշխատանքները հեռու են վերջնական լինելուց, դեռևս շատ աշխատանք կանելուց, սկսած տեսահասկման համակարգերի տեղադրում, փշալարեր, պատրաստական հենակետերի ավելացումներ, այս ամբողջ աշխատանքը համալիր աշխատանք է եւ պետք է արվի լիակատար անվտանգությունը ապահովելու համար։ Պատերազմից հետո խոսել, որ ամեն ինչ շատ լավ է եւ լրիվ անվտանգ է, իհարկե ճիշտ չի լինի, սակայն եթե ուզում եք հասկանալ, թե Շունիկում ինչ վտանգավորության աստիճան կա, ես ձեզ հորդորում եմ գնալ Շունիկ, բնակչության հետ խոսել, անձամբ լինել այդ տեղերում եւ հասկանալ այդ բոլորը։ Բնակիչների վրա է։ Ես հիմա չեմ պատասխանում։ Պարոն Խաչատրյան, բնակիչների մեքենաների վրա են Ադրբեջանը։ Մեկ անգամ այո, այդպեսի շատ վատ են արել։ Բնակիչների կովերին են գողանում եւ այլևս չեն։ Ուրեմն ասեմ ձեզ, կովերի փաստով ուսումնասիրություններ են արվում, ինչքան գիտեմ իրապահ մարմիններում էլ կա այդ կովերը կորել են, ինչ հանգամանքներում են կորել եւ այլն։ Եվ իմ նախորդ նշածս արդեն ձեր հարցի պատասխանն է, որպեսզի այդպիսի դեպքեր ընդհանրապես չլինեն, այնտեղ շատ մեծ աշխատանք կանելու, որը օր ու գիշեր արվում է, սկսած ալտերնատիվ ճանապարհներ, ռազմական դրության ժամանակ անհրաժեշտ ճանապարհների կառուցումից, ճանապարհների թողունակության ավելացումից եւ այլ անվտանգային հարցերի լուծումից, վերջացած ռազմական ուժի ստորաբաժանումների, նոր ստորաբաժանումների ստեղծումից եւ տեղակայման աշխատանքներ անելուց, որովհետեւ ընդհանրապես ռազմավարությունն է փոխվել։